Դավիթ Հարությունյանի նկատմամբ նշանակված եւ չգրած պատիժը 1 տարի 11 ամիս 27 օր ժամկետով ազատազրկվում Հայաստանի Հանրապետության Գերեզմանոցի 73-րդ հոդվածի համաձայն պայմանական օրենքի կիրառել սահմանելով փոցաշրջան 2 տարի ժամկետով։ Դավիթ Հարությունյանի վարկագծի նկատմամբ վերահսկողությունը հանձնարարել Հայաստանի Հանրապետության արտահայտության նախարարության պրոպոզիցիայի պետական ծառայության համապատասխան ստորաբաժանման։ Կարեն Իշխանի Քոչարյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության գերակալմասնիկի 38-57 դրվացի առաջին մասը նախատեսված հանցագործության կարտարման մեջ։ Նա նկատում նշանակել պատիժ ազատազրկում 2 տարի 6 ամիս ժամկետով։ Պատժի նշված ժամկետին հաշվարկելով նախաքննության ընթացքում անազատության մեջ գտնվելու 3 օրը Կարեն Քոչարյանի նկատմամբ նշանակված եւ չգրած պատիժը 2 տարի 5 ամիս 27 օր ժամկետով ազատազրկումը Հայաստանի Հանրապետության Գերեզմանոցի 73-րդ հոդվածի համաձայն պայմանական օրենքի կիրառել սահմանելով փոցաշրջան 2 տարի ժամկետով։ Կարեն Քոչարյանի վարկագծի նկատմամբ վերահսկողությունը հանձնարարել Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարության պրոպոզիցիայի պետական ծառայության համապատասխան ստորաբաժանման։ Արմեն Նշանի Պողոսյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության Գերակա Մասնիկի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության կարգարման մեջ։ Նրա նկատմամբ նշանակել պատիժ ազատազրկում 2 տարի ժամկետով։ Արմեն Պողոսյանի նկատմամբ որպես պատանիչից ընդգրկված կառավարման թողել ամփոփող բաժի կրմած սկիզբը հաշվել նրան փաստացի անկելանքի վերցնելու օրվանից 2014 թվականի մարտի 22-ից։ Սանասար Անդրանիկի Գաբրիելյանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության Գերակա Նորանցիքի 235-րդ հոդվածի 3-րդ մասով նախատեսված հանցագործության կարտարման մեջ։ Նրա նկատմամբ նշանակել պատիժ ազատազրկում 3 տարի ժամկետով։ Սանասար Գաբրիելյանի նկատմամբ որպես կարգամիջոց ընտրված կառավարման թողնել ամփոփող բաժի կրմած սկիզբը հաշվել նրան փաստացի արգելանքի վերցնելու օրվանից 2014 թվականի մարտի 22-ից։ Սամվել Անդրանիկի Բաբայանին ճանաչել մեղավոր Հայաստանի Հանրապետության Գերակա Նորանցիքի 38-235-րդ հոդվածի 3-րդ մասով եւ 190-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործությունների կատարման մեջ։ Նրա նկատմամբ նշանակել պատիժ Հայաստանի Հանրապետության Գերակա Նորանցիքի 38-235-րդ հոդվածի 3-րդ մասով ազատազրկում 3 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության Գերակա Նորանցիքի 190-րդ հոդվածի առաջին մասով ազատազրկում 3 տարի 6 ամիս ժամկետով։ Հայաստանի Հանրապետության Գերակա Նորանցիքի 66-րդ հոդվածի կարգով նշանակված պատիժները մասնակիորեն գումարելով Սամվել Բաբայանի նկատմամբ որպես վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով։ Սամվել Բաբայանի նկատմամբ որպես պահպանիչից ընտրված կառավարման թողնել ամփոփող բաժի կրմած սկիզբը հաշվել նրան փաստացի արգելանքի վերցնելու օրվանից 2014 թվականի մարտի 22-ից։ Որպես դատական ցած Սամվել Անդրանիկի Բաբայանի, Սանասար Անդրանիկի Գաբրիելյանի և Արմեն Նշանի Պողոսյանի օգուտ Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության համապատասխան բնականաբար 239,000 ՕԹ դրամ գումար։ Արմեն Նշանի Պողոսյանի անվան հաշվարկված Արմավիրի մարզի Ղարաշրջան քաղաքի Հանրապետության փողոցի 11-րդ շրջանի բնակարանի Սամվել Անդրանիկի Բաբայանի անվան հաշվարկված Մեսսեդես Բենս S-600-ի 44 ու 44 համանիշի ավտոմեքենայի Սանասար Անդրանիկի Գաբրիելյանի անվան հաշվարկված Nissan Pathfinder համանիշի 0.075 համանիշի ավտոմեքենայի ինչպես նաև Սանասար Անդրանիկի Գաբրիելյանի այդ թվում համատեղ սեփականության իրավունքով պատկանող անշարժ բույքերի Արմավիրի մարզի Գրիգորդև համայնքում գտնվող Վարելահողի Հանութի 3 միավոր պահեստի բնամեծ սովորամասը բնակելի տան նկատմամբ նրա բաժնամասի վրա նախաքննական մարմնի 2014 թվականի մարտի 31-ին կայացված որոշումը դրված ավանդը պահպանել մինչև սնդուցը դատական ծախսերի գրիտ փոփոխությունը։ Եղենապացույց ճանաչված եւ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության միջազգային վարչության ընդհանուր հանձնաժողովի դրա տեսակ
մամուլի տնօրինության դատանը պատով 50 եվրո անվանական արժեքով 100, 50 եվրո անվանական արժեքով 1 և 20 եվրո անվանական արժեքով 2 թղթադրամները վերադարձնել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քննչական որոշմանը, նախաքննական այդ մարմնի վարույթում այդ անձի վերաբերյալ շարունակվող 5.22.43.17 դրական գործին կցել և տնօրինելու նպատակով։ Եվեն ապացույց ճանաչված և դատարանում պարով Ժորա Զաքարյանի և Անդրանիկ Քոչյանի բնակարանի ուզակության պայքնաբերված և վերցված քննական նյութերը տարանելով հանդերձ վերադարձնել նրանցից յուրաքանչյուրի ընդունելություն։ Դատավճիռը ստացման ուղղումից մեկամսյա ժամկետում կարող է գողակալվել Հայաստանի Հանրապետության վերաքննիչ քրեական դատարան։ Դատավճիռը կողմերին տրամադրելի օրենքով սահմանված ինգոյա ժամկետում Աշխի առնելով դրա մեծացավարությունը շուրջ 110 էլեկտրոնային տարբերակրենիստների զալիչում ներկայումս դատանը կտրամադրվի, որվա վերջում նաև պաստատիկային տարբերակը որոյի։ Որձի դատական ընդենությունը հայտարում եմ ավարտած տեսում դատանց։ Հավիրով նեին, հավիրով եմ չեպ ազրիցուշորդին։